Görünmek istekir gibi bir hava yok. Zas şans. Ne be? Yine kaptan yapmak. Ժամը 10-ի սահմաններում Երեգոյան հիվանդանոց է տեղափոխվել Վահան Հովանեսի Պետրոսյանը, մի տարի երկու ամսական, ավտովտարից հետո երեխայի մոտ առկա է փակ կանգուղեղային վնասվածք ուղեղի ցնցում, վիճակը կայուն է, վերցվել է հսկողության տակ։ Մեր մոտ տեղափոխվել է երեխան և մայրը, մոր հսկողությունը և բժշկական հետազոտությունները կատարվելու է Գյումրի բժշկական կենտրոնում։ Մենք երեխային ենք հետազոտել, կատարվել է կանգի ոսկրերի ռենգեն երկու պրոյեկցիայով, այնտեղ կոտրվածք չկա, այրան ընդհանուր անալիզ որևէ շեղում չկա։